18 տարի անց Իսրայել Միլիտոսյանի աթենքում ունեցած փայլուն հաղթանակից հետո մենք կրկին ծանրամարտի աշխարհի առաջնությունում ունենք չեմպիոն, ավելի ճիշտ աշխարհի չեմպիոնուհի։ Նազիկ Աբդալյանը մինչև 69 կիլոգրամ քաշային կարգում հարավկորեական Գոյան քաղաքում ընթացող ծանրամարտի աշխարհի առաջնությունում այսօր հավասարը չուներ։ Մեր մարզուհին կոկում ու հրում վարժություններում բարձրացնելով 119 և 147 կիլոգրամներ արժանացավ փոքր ոսկե մեդալների և երկամարտի գումարային 266 կիլոգրամ արդյունքով նվաճեց աշխարհի չեմպիոնի կոչումը և մեծ ոսկե մեդալը։ Ավելացնեմ, որ երկրորդ և երրորդ տեղերը համապատասխանաբար զբաղեցրել են ռուս Օքսանա Սլիվենկոն և չինուհի Շաոլին Ժանգը։ Իսկ Նազիկ Աբդալյանի այսօրվա նվաճումից հետո Հայաստանը թիմային հաշվարկով բարձրացել է երրորդ հորիզոնական, դիջելով Չինաստանի և առայժմ Ղազախստանի հավաքականներին։